Ես ուզում եմ ձեզ բացատրել, թե ես ինչի եմ այսօր եկել ստեղ։ Ուզում եմ, որ դա իմանա Նիկոլ Փաշինյանը, Էրատոյի հրամանատարը։ Ոստիկանները, բերման ենթարկող մնացած իրավապահ մարմինների ներկայացիչները, տղերք առաջին երկուսը մերոնք չեն, իսկ դուք մերոնք եք։ Եկել եմ այստեղ, ես այսօր եկել եմ այստեղ մի պարզ պատճառով, ես ուզում եմ վաստակել հայրենիք ունենալու իրավունքը, ես ուզում եմ արժանի լինել հայրենիք ունենալուն, ես ուզում եմ, որպեսզի Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու թափված արյուն հանուն ոչնչի չլինի։ Այո, ես այսօր խոսելու եմ ձեզ հետ այս փոքր պետության մեծ դժբախտության, այս փոքր պետության մեծ աղետի, այս փոքր պետության հսկայական արհավիրքի մասին, որի անունն է Նիկոլ Վովայի Փաշինյան։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան։ Այստեղ հավաքվածներից եւ որևէ մեկը իշխանություն չի ցանկանում, որևէ մեկը, ճիշտ եմ ես, իշխանությունը պետք է բացառապես Փաշինյան Նիկոլին, նրա պատգամավորներին, որպեսի մարսեն այս ամենը, իշխանությունից հեռացումը պետք է հայրենիքին, իշխանությունից հեռացումը պետք է Հայաստանին ու Արցախին։ Կհարցնեք ինչու, բացատրեմ ինչու, բացատրեմ ինչու։ Նիկոլ Փաշինյանը նախապատերազմական, պատերազմական եւ հետ պատերազմական շրջանում ցույց է տվել որակներ, հատկանիշներ, որոնք բերեցին այս աղետին։ Դուք պարտավոր եք լսել, տարածել ու հասկանալ։ Երբ Նիկոլ Փաշինյանն ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, հարց ունեմ, պարոն Փաշինյան, դա ինչ է նշանակում։ Շուշին Ադրբեջան է եւ վերջ, դա է նշանակում։ Իսկ գուցե փոխելու եք կարգախոսը եւ մի օր դարձնեք Երևանը Հայաստան է եւ վերջ, որովհետեւ հանձնել եք Սյունիքը։ Այս փաստաթուղթը քաղաքական փաստաթուղթ է, խնդրում եմ սա լսեք, սա միջազգային օրենսդրված Հայաստանի Հանրապետության պարտավորություն է, պետությունների միջնորդությամբ այս փաստաթուղթը սկսել է կատարվել եւ մնացել են հաշված ժամեր, իրենց տները վաճառած, իրենց տները կներեք վառած, այրած քարվաճացիների գաղթի ճանապարհը բռնելուն, եթե արդեն չեն արել դա։ Այս փաստաթուղթով ամեն ինչ սկսվում է, բայց չի ավարտվում։ Այս փաստաթուղթը անչափ կարևոր է, ենթադրում է նոր փաստաթղթեր։ Այս փաստաթղթի ամեն կետի տակ կա լրացուցիչ ռումբ Հայաստանի պետականության տակ, որովհետև ուզում եմ մի բան ասել ձեզ, եւ շատ կարևոր է, շատ կարևոր է, որպեսզի նոր բանակցողը, ով ուզում է դա լինի, ով ուզում է դա լինի, ով կկարողանա հավասարակշիռ, ոչ թե Նիկոլ Փաշինյանի պես անհավասարակշիռ, անգրագետ, անփորձ, անդաստիրակ, եւ այդ հարկանիշների պատճառով այս վիճակին հասցրած, բանակցությունները սկսում էին սեփական կետից, դա քո նախապատերազմյան սխալն էր, դա քո նախապատերազմյան սխալն էր։ Պատերազմի ընթացքում 44 օր շարունակ խաբում էին ազգին, Սփյուռքին, ուզում եմ դիմեք Սփյուռքի հայրենակիցներին, հիշում եք, որ համարները Հայաստան եք գալիս, որ շփիտ էիք տեսել մարդկանց դեմքերին, էլ չեք տեսնելու, իսկ մի քանի տարի հետո Հայաստանը չի լինելու, Հայաստանը չի լինելու, որովհետև այս փաստաթղթով
Ես ուզում եմ դուք լավ հասկանաք դա։ Այս փաստաթղթով Նիկոլ Վովայի Փաշինյանը, Նախիջևանը ցամաքային կապով կապել է Մեղրին։ Ուզում եմ դիմել այն մարդկանց, ովքեր մտածում են, որ այստեղ հավաքվածները, երբ ասում են նոր բանակցող, դա նշանակում է նոր պատերազմ։ Ոչ, երկու պատերազմ պարտությամբ ավարտված է, կորոնավիրուսը առաջին պատերազմ, Արցախը երկրորդ պատերազմ, և Նիկոլ Վովայի Փաշինյանի շնորհիվ ստանում ենք երրորդ պատերազմը, Հայաստանի շահմանների շուրջ պատերազմ։ Կհասնենք ինչու և ինչպես բացատրեմ։ Նիկոլ Փաշինյանը հաջողացրեց իր ամբողջ կյանքով մեծ ձախողակը, հաջողացրեց բոլոր հնարավոր տարբերակներից կնքել Հայաստանի համար վատագույնը, բոլոր երեք նախագահների ժամանակ սեղանին դրված փաստաթղթերից այս մարդը մեզ համար ընտրեց վատագույնը, որովհետև երբ հոկտեմբերի 14-ին Նիկոլ Փաշինյանը լայվ էր մտել ու ասում էր «խայտառակ փաստաթուղթ են թողել, բայց մենք հերոսաբար պայքարում ենք ժողովուրդ», նա գիտեր, ինչ վիճակ է ռազմաճակատում, եթե ես գիտեի, նա գիտեր ու գիտեր։ Եվ ես խնդրում եմ քեզ, Նիկոլ Փաշինյան, եթե կարող ես հետ բերել նախկինների խայտառակ փաստաթուղթը, հետ բեր, որովհետև դեռ կար Արցախի կարգավիճակ, այդտեղ չկար Շուշի, այդտեղ չկար Հադրուտ, այդտեղ չկար Մարտուն ու մեծ մասը, դու հանձնել ես այդ տարածքները, որևէ փաստաթղթում, երբևէ նման խայտառակ կետեր չեն եղել։ Դու հոկտեմբերի 14-ին, հոկտեմբերի 5-ին, 7-ին, 19-ին դու գիտեիր ինչ վիճակ է, ինչու են խաբում, ո՞նց են հաղթում։ Երբ ասում եք դուք, պաշտպանության նախարարությունն ասում էր հաղթում ենք, դրամարարություն Հովանիսյանն ասում էր հաղթում ենք, իսկապես պաշտպանության նախարարությունը ինֆորմացիա չուներ, իսկապես չուներ, ոչ մեկի հետ չէր խոսում, ինչպես կարելի է խաբել։ Հիմա անելիքների մասին։ Այս մարդը ցույց է տվել, որ ինքը ցանկացած իրավիճակում Հայաստանի համար վատագույն լուծումն է բերում։ Նոր բանակցող չի նշանակում նոր պատերազմ, նոր բանակցող նշանակում է նոր շանս, որպեսզի ամեն կետի տակ եղած Հայաստանի համար վտանգավորականները չեզոքացվեն։ Սա մեկ, պնդում համար երկուս։ Բոլոր նրանք, ովքեր կարծում են, որ այս խայտառակ պարտությամբ, այս կապիտուլյացիայով Նիկոլ Փաշինյանը լուծեց Արցախի հարցը, ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, նա չի լուծել ոչ Արցախի հարցը, կողքին գումարել է Հայաստանի հարցը։ Բոլոր նրանք, ովքեր համարում են, որ Նիկոլ Փաշինյանը փրկել է զինվորների կյանքերը, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, նա ամեն օր իր ամբիցիաների պատճառով զոհել է հարյուրավոր, հազարավոր մարդկանց կյանքեր, և դրա պատճառը եղել է այն, որ պատերազմի յուրաքանչյուր 5-րդ օր Նիկոլ Փաշինյանի դիմաց դրա սեղանին դրված է եղել փաստաթուղթ, որը եղել է ավելի լավը, քան հաջորդը։ Նա չի ստորագրել, խնդրում եմ, կգաս էստեղ, պարոն Փաշինյան, բացատրի ինչու չէի ստորագրում։ Սեպտեմբերի 29-ին, հոկտեմբերի 5-ին, հոկտեմբերի 7-ին, հոկտեմբերի 17-ին քո առջև դրված փաստաթղթերը, որոնք ավելի լավն էին, քան այն խայտառակությունը, որ դու ստորագրել ես։ Եվ ուզում եմ ասել ձեզ հետևյալը, պատերազմը մոտեցել է Հայաստանին, եթե զինվորները չեն պահելու քարվաճառը, չեն պահելու քարի տակը, չեն պահելու Շուշին, չեն պահելու Հադրութը, Վեխակավանը կամ Ջաբրայիլը, Կուբաթլուն, Զանգելանը, ապա ասեմ սահմանամերձ են դարձել Վարդենիսը, Կապանը, Գորիսը, Մեղրին, այդ ժողովուրդը ընտեղի դարձել է սահմանամերձ, գոտու, բնակիչ։ Այս ամենը ձեզ բովանդակային մասի մասին։ Եվ վերջում, սիրելի քաղաքացիներ, հարգելի ժողովուրդ, ես հարց ունի բարոյական անչափ լուրջ կողմ, ես այսօր էստեղ եմ, որովհետև համարում եմ, որ կամ կլինեմ հրապարակում ու Հայաստանին ու Արցախին կտամ շանս, կամ ես չեմ կարողանում Հայաստանում,
որովհետև Հայաստանի դարպասները բաց են թուրքերի առջև։ Վաճառված է 30 տարվա մեջ Հայաստան պետության ձեռք բերած, արյան գնով ձեռք բերած պատիվը, արժանապատվությունը, երազանքը։ Վաճառված են մարդկանց գերեզմանները, վաճառված են մարդկանց հույսերը, հույզերը, վանքերը, եկեղեցիները, այն ամենը, ինչ մեզ կապում է այս հողին։ Նիկոլ Փաշինյանի շնորհիվ դուք ստացել եք 50 միլիարդ ամերիկայի դոլար պարտավորություն, որովհետև Տաթանք Ալիևը Հայաստան պետությանը պարտավորություն է դրել, և Նիկոլ Փաշինյանի մի նախադասությունը, որովհետև ինքը փորձ չունի, որովհետև ինքը անգրագետ է, մի նախադասությունը լեգիտիմացրել է, օրինականացրել է Ալիևի պահանջը, նա ասաց, որ Հայաստանը քեն պատճառից զորք է դուրս բերելու, այդ մի նախադասությունը բավարար է, որպեսզի դուք բոլոր այստեղ հավաքվածներդ 50 միլիարդ դոլար տաք Ադրբեջանին, հիշեք սա ու ասեք, ով է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան։ Եվ վերջում ձևակերպում ենք մեր ասելիքը, նոր բանակցով Հայաստանի համար նոր շանս, նոր պատերազմ դեռևս չի լինելու, նոր բանակցողը նոր պատերազմ չի նշանակում, հիշեք սա, հիշեք սա, նոր պատերազմը լինելու է այն ժամանակ, երբ Ադրբեջանը կցանկանա մեղրիով կամ վարդենիսով գալ Երևան, հիշեք սա, եթե Նիկոլ Փաշինյանը շարունակելու է մնալ իշխանություն, անկախ նրանից սիրում եք իրեն, ատում եք ինձ, կրկնակի ատեք ինձ, բայց եղակի սիրեք ձեր հայրենիքը, սիրեք ձեր հայրենիքը։ Ես մարդիկ, ովքեր ինձ հավատում են, մարդիկ, ովքեր ինձ հետ համազայն չեն, ձեր տեղը կամ հրապարակում է, կամ Հայաստանից դուրս, որովհետև ոչ մեկ երեխա չի ծնի դաստիարակի կրթության տա երկրում, որտեղ թուրքը Հայաստանից 3 ժամ հեռավորության վրա է ընդամենը։ Մտածեք ես մասին, կիսվեք, կիսվեք ձեր ընկերների հետ, ովքեր ձեզ հավատում են։ Ես չեմ ասում, ով է լավը, ով է վատը, չեմ ասում, ում եք ատում կամ չեք ատում, ում եք սիրում, ում եք ընտրել, ով է լեգիտիմ և ոչ լեգիտիմ։ Ես ասում եմ, Հայաստանը պիտի ունենա ղեկավար կամ մարդիկ, ովքեր կարող են գիտելիքով, փորձով, ունակությամբ, ձիրքով գնալ ու փորձել համազգային խայտառակությունը մեղմել ու դարձնել մի քիչ ավելի քիչ խայտառակություն։ Այո, ուրեմն ձեր բոլորի տեղը էստեղ է, ուրեմն մեր բոլորի տեղը էստեղ է, էստեղ ենք ոչ թե իշխանության համար, ոչ մեկ էստեղ իշխանություն չի փնտրում, էստեղ ենք նրա համար, որ կարողանանք գլուխներս հանգիստ բարձին դնել ու Հայաստանում շարունակել ապրել։ Եվ ուրեմն որն է ձեր ընտրությունը, պատիվ, հայրենիք, թե հայրենիք ծախած, սա ձեր ընտրությունն է, ամեն մեկի ընտրությունն է, որոշեք ինքներդ։ Հայրենիք։